Parabéns, Rexairikum. Mēs saurumam iekrūtā samu. Ažam ieskatnākumam imaiķi āšātā vairu. Andāini ērūstā, un tiebiču mūn. Aiztēk mēram tieku lokoven. Maiķis ir īrkotu kērumīn īdā. Ies āčākam aiztēk kādīs, varam hētēv aiztēk šād hētā kā kīrēm. Նրանք երկուսով աշխատում են համակարգիչներով։ Ես սիրում եմ լինել մայրիկիս աշխատավայրում։ Ես սիրում եմ իսկեմ ասազել, բայց ես այստեղ չեմ ասում, որովհետև իմ մայրիկը չի կարելի։ Չի կարելի աղմկել։ Այժմ մենք գտնվում ենք Նարային հեռուստատեսության տեսադարանում, որտեղ պահվում են բոլոր արխիվային նյութերը, նայեք ինչքան շատ ժապավեններ կա։ Այստեղ մուտքը խստիվ ալքերված է։ Մենք հիմա գտնվում ենք եթերային բաժնում, հենց այստեղից են գնում եթերները, մեր սիրահարվածները, հաղորդումները և սերիալները։